Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր ես կպատրաստեմ հայկական խոհանոցի ամենահայտնի, ամենահամեղ ապուրներից մեկը, քրճիկ, և քանի որ այն բուսական բաղադրություն ունի, ուստի այն շատ լավ է որպես պահքի ուտեստ, մեզ հարկավոր է թթուկ աղանք, բլխուր, հալեպի կարմիր աղացած պղպեղ, իհարկե նաև սովորական կարմիր պղպեղ, պապրիկա, պոմիդոր, ես պահածոյացրած եմ օգտագործելու, կարտոֆիլ, սող, ձետ բնականաբար և սև աղացած պղպեղ, իհարկե չենք մոռանում մաղադանոսը։ Հիմա ես քայլ առ քայլ ցույց կտամ պատրաստման ընթացքը։ Ահա, տեսնում եք կացայի մեջ ես լցրեցի սիթապտղի յուղը և մի փոքր տաքանալուց հետո ահա ավելացնում եմ մանր կտրատած սոխը, ահա մի փոքր տաքանալուց հետո կսպասենք, որ տաքանա մի փոքր, այդ ընթացքում ես արդեն մաքրել և լվացել, կտրատել, պատրաստել եմ կարտոֆիլը։ Հիմա ես կավելացնեմ կարտոֆիլը և կթողնեմ, որ սոխարածի հետ մի փոքր եփվի, մինչև որ կարտոֆիլը կեփվի, այդ ընթացքում ես մանր կտրատում եմ նախապես լվացած և քամիչի մեջ թողած կաղամբը։ Հիմա կարտոֆիլը արդեն տաքանալուց հետո ես ավելացրեցի կաղամբը, կարող եք ընտրել ձեր ցանկացած նախընտրած չափը կաղամբի, մեծ և փոքրը համի վրա բացարձակ ազդեցություն չունեն։ Ահա, խառնում եմ և սա էլ կթողնեմ, որ մի փոքր ձեթի մեջ տապակվի, որից հետո հիմա ես ավելացնում եմ տոմատի մածուկը, համեմունքները, արդեն ասացի հալեպի կարմիր աղացած պղպեղ, պապրիկա, սև աղացած պղպեղ և իհարկե պոմիդորը։ Ահա, անուշ բույրը արդեն տարածվել է իմ խոհանոցում, հիմա այս ամեն ինչը եփվելուց հետո ես լցնում եմ եռացրած ջուր և սպասում, որ մինչև կարտոֆիլը և կաղամբը եփվի, որից հետո, երբ որ արդեն կտեսնեք կարտոֆիլը եփված է, կարող եք ավելացնել բլղուրը։ Իդեպ իմ բլղուրը ամենափոքր չափներ, մանր չափներ, դրա համար գրեթե վերջին պահին եմ ավելացնում։ Եթե մի քիչ խոշորն եք օգտագործելու, մի փոքր ավելի շուտ լցրեք, որ հասցնի եփվել։ Սիրելիներ, հիշեցնեմ, եթե չեք բաժանորդագրվել ալիքիս, կարող եք դա հիմա անել և լինել իմ հավատարիմ հետևորդը։ Ահա տեսեք, արդեն բլղուրը ուռել է, մեծացել է և դա նշանակում է, որ քրճիկը պատրաստ է։ Ահա, ահա և վերջ։ Ես ձեզ մաղթում եմ բարի օր, առողջ եղեք, առողջ ծնվեք, երկար ապրեք, խոստանում եմ, որ կհանդիպենք հաջորդ անգամ ամենահամեղ բաղադրատոմսով, ցտեսություն։